Ինչի մասին էր համալիրի միջոցառումը։ Փաստորեն մենք կարող ենք արդեն վստահաբար արձանագրել, որ Նիկոլ Փաշինյանը այլևս քաղաքական ռեսուրսով կամ ինքնաբուխ մի քանի հազար մարդու հավաքել չի կարող։ Այսինքն, ի նկատի ունեմ ինչ որ քաղաքական ակցիա անցկացվի, որտեղ Փաշինյանը կարևոր ասելիք կունենա եւ ինքնաբուխ կգան լսելու մի քանի հազար նրա կողմնակիցներ, քննարկում կլինի, ինչպես ընդունված է ժողովրդավարական երկրներում, հա, ասենք Միացյալ Նահանգներում ենք տեսնում այդպիսի պարբերական նահանգային եւ ոչ միայն նահանգային հանդիպումներ Թրամփի մասնակցությամբ կամ դեմոկրատների առաջնորդի մասնակցությամբ, այդպիսի մշակույթ կա նաեւ եվրոպական երկրներում, այդպիսի հանդիպումներ այլևս Նիկոլ Փաշինյանը անցկացնել չի կարող։ Պատահական չի, որ նույնիսկ Վաղարշապատի քարոզարշավի ավարտին Նիկոլ Փաշինյանը չմեկնեց, որտեղ նա շատ լավ հասկանում է, որ ինքնաբուխ հավաքներ կազմակերպել չեն կարող, դա էլ համալիրը չի, բաց տարածք է, գուցե այնտեղ հայտնվեն այլ կարծիքներ ունեցող մեր համաքաղաքացիներ, Նիկոլ Փաշինյանին տհաճ հարցեր տան կամ գուցե որևէ լրագրող մոտենա այդ հարցերը տա։ Եվ ահա նա այլևս պետական ռեսուրսի մոբիլիզացիայով է սա անում։